Այս հանցագործությունը, որի համար, ի դեպ, ոչ Ստավրոս Սափեյանը, ոչ որևէ մեկը չի պատժվել, առավել մտահոգիչ է, որտեւ այն շարունակվում է։ Հիմա բացատրեմ ինչի է շարունակվում։ Ստավրոս Սափեյանը Արագածոտնի թեմի հոգևորականներից պահանջել է, որպեսզի հունվարի 6-ին ինքը ներկայացվի որպես խաչքավոր, իսկ Սուրբ Պատարագի ընթացքում զեղչվի Ամենայն Հայոց Կաթողիկոսի անունը։ Սա կնշանակի, որ իշխանությունները անարգել հետևելու են, թե ինչպես է հունվարի 6-ին խոչընդոտվելու կրոնական ծեսի կատարումը, ինչը հանցագործություն է համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրության։ Գիտեք, ես միամիտ չեմ, որ կարծեմ, որ իրավաբանները գնալու են Սափեյանի կամ որևէ մեկի հետևից։ Որովհետև օրենքը Հայաստանում չի գործում, գործում են Նիկոլ Փաշինյանի քմահաճույքները, կամայականությունները, կապրիզները, իսկ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի մի լայվում իր կողմնակիցներին ուղղակի կոչ էր արել խուլիգանություն կատարել եկեղեցիներում։